Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանն ընտանիքի անդամների հետ իր քաղաքացիական պարտքը կատարեց 24 կոտորակ 10 ընտրատեղամասում։ Մարզպետ Նալբանդյանի խոսքով մարզի 12 համայնքներում ընտրություններն անցնում են բնական անհունով։ Յուրաքանչյուր ընտրությունից իհարկե ոչ միայն իմ, նաև ժողովրդի սպասելիքները մեծ են, և ես ինքս մեծ հույսեր ու սպասելիքներ ունեմ հատկապես խոշորացվող համայնքների հետ, որովհետև շատ կարևոր մի վարչատարածքային ծրագիր է իրականացվում Հայաստանի Հանրապետությունում։ Ես համոզված եմ ու վստահ, որ այս խոշորացված համայնքների դրական արդյունքները դեռ մենք ապագայում կտեսնենք։ Ժամը 10-ի դրությամբ տեղամասերում ընտրությանը մասնակցել է 68 քաղաքացի, ընտրողների թիվը տեղամասում 1325 է։ Հիմա ավելի ակտիվ են, քան նախորդ, ասենք, ընտրություններում։ Այստեղ ուղղակի ավելի հարմար է, որովհետև այս սարքի դրա, որ տեղադրած է սարքը, մեր հանձնաժողովի անդամների աշխատանքը շատ-շատ թեթևացած է։ Տեղամասում գրանցվել է 4 վստահված անձ, ավականու թեկնածուների կողմից գրանցվել է նաև զանգվածային լրատվական միջոցների ներկայացուցիչներ։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։